Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Ալիևին դաբրո են տվել, պատահական չի, որ Մոսկովյան պայմանագրի 101-ին ընդառաջ Ալիևը նման հայտարարություններ է անում։ Ինչու է լռում Արմեն Դարփինյանը։ Իջևանի քաղաքապետը վարակվել է կորոնավիրուսով։ Իրավունք TV-ի տաղավարում Համոսայանի որդին Նայիրի Սայանն է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ալիևին նման հիվանդ մտքեր արտահայտելու մեջ ոգևորում է Թուրքիան, Անգլիան էլ ծափահարում է, պատահական չէ, որ Մոսկովյան պայմանագրի 101-ին ընդառաջ Ալիևը նման հայտարարություններ է անում։ Բոլորն էլ գիտեն, որ Ալիևի ասասները ընդամենը հիվանդ մարդու մտքի արգասիքներ են, բայց արի ուտես, որ միջազգային հարթակում դա շատ նորմալ հանգիստ ընկալվում է, ինչը խոսում է այն մասին, որ գերտերություններն են Ալիևին դաբրո տվել, ասել ինչ ուզում ես, ոնց ուզում ես խոսա։ Ինչու՞, Հայաստանին թվում է, թե Ալիևը հենց նենց էշեշ խոսում է։ Չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կան նման միամիտներ, որ դա դեռ չեն ընկալել։ Անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը, թե հայկական կողմը տապալել է բանակցությունները եւ բանակցային գործընթացը, գոյություն չունի, իրավունքի հետ զրույցում ասել է Արցախյան պատերազմի առաջին հրամանատար գնդապետ Արկադի Կարապետյանը։ Գնդապետի հետ ուշագրավ դիտարկումները կարդացեք իրավունք թերթի ուրբաթ օրվա տպագիր համարում։ Ինչպես ավելի վաղ մամուլից տեղեկացանք, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Երևանի Սլավոնական համալսարանի ռեկտոր Արմեն Դարփինյանը որոշել է միանալ Սասնա Ծռեր նորաբաց կուսակցության թիմին։ Ավելին, ըստ մամուլու մարկատեղեկությունների, Դարփինյանը համաձայնել է դառնալ նրանց քաղաքական առաջնորդը, թիմ հավաքել եւ առաջիկայում ակտիվ քաղաքական գործունեությամբ զբաղվել։ Այս մասին մեկնաբանություն ստանալու նպատակով իրավունք.com-ը դիմել է Արմեն Դարփինյանի խորհրդական Զորապ Եգանյանին, սակայն իզարմանս։ Լրատվամիջոցի Զորապ Եգանյանի պնդմամբ Արմեն Դարփինյանը քաղաքական մեկնաբանություն չի տալիս եւ չի կարող մեզ հետ խոսել։ Ըստ էության վերոնշյալ շրջանառվող լուրը պարոն Դարփինյանը նույնիսկ չի հերքել եւ նկատենք, որ լինելով Հայաստանում ամենառուսամետ հի ռեկտոր պարզապես անդրադառնական կլիներ համագործակցել մի խմբավորման հետ, որը ուղիղ թշնամի է համարում մեր դաշնակից Ռուսաստանի, սակայն նոր Հայաստանում փաստորեն ամեն բան հնարավոր է։ Իրավունքին հասած լուրերի համաձայն Իջևանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Հայկ Խալումյանը վարակվել է կորոնավիրուսով։ Իջևանյան մեր աղբյուրների պնդմամբ Հայկ Խալումյանի ընտանիքի անդամները ինքնամեկուսացել են։ Իջևան քաղաքում լուրեր են պատտվում նաև, որ Հայկ Խալումյանի հայրը Վոլոդիա Խալումյանը բազմամարդ խնջույքի է մասնակցել եւ հենց այստեղից էլ վարակվել է։ Այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք բանաստեղծ Համոսայանի որդուն, Համոսայան պոեզիայի կենտրոնի ՀԿ-ի նախագահ Նայիրի Սահյանին։ Զրույցի թեման Համոսայանի հուշարձանի տեղադրման շուրջ մեր կառավարության անտարբերությունն է։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Այս թափշիա կոչվող հեղափոխությունից հետո ոնց որ բոլորի մոտ մեր ժողովրդի ինձ մոտ էլ հույս կար, որ ինչ որ մի բան կոչվում էր նոր Հայաստան եւ այլը, ներշնչել էին մեզ, որ բան է փոխվելու, ես էլ էի հավատում։ Գրեցի վարչապետին, հենտեղից ուրեմն ուղարկել են մշակույթի նախարարություն, մշակույթի նախարարությունից պատասխան ստացա, որը ստացել էի տարի ու կես առաջ արդեն, բառ-բառ, բայց ուրիշի ազգանունով։ Ես տեսա, որ սա ինչ ինչ որ ես սպասում եմ, բայց մտածեցի նոր են եկել, չգիտեն ոնց պատասխանեմ, վերցրել են, լավ ասեցի։ Անցավ մի ժամանակ, ես թեժ գծով ուզեցի կապնվեմ վարչապետի հետ, զանգ արեցի, ասացին չի ընդունում այս վիրուսի հետ կապված, ասացի լավ, միացրեք 5 րոպեով խոսեմ հեռախոսով, ասի, որ ես պրոբլեմներ չունեմ, պրոբլեմները վերաբերվում են հայ մեծ բանաստեղծի։ Այդ ով որ հետս խոսում էր, ասեց ինքը հեռախոսով չի միանում, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել, ասի, թե պրոբլեմը այդ, ասեց ձեզ 10 րոպեի զանգ արա։ 10 րոպեի զանգ արեց, ասեց խոսել եմ նախարարի հետ մշակույթի, դիմում գրեք։ Ես զգացի, որ փլվեց այդ բանը, գրեցի, բայց գրեցի եւ պատասխան եկա, որ
քաղաքաշինության նախարարությունը դեռ հերթի չի դրել.